Գասեք, այս իրավիճակից դուրս գալու համար հասարակությունը ինչ պիտի անի, նաև հանրային համերաշխության հասնելու համար եւ համախմբված պայքարելու համար։ Գիտեք, մենք հիմա հայրենիքն ենք փրկում։ Պարզապես մեր հայրենիքի փրկության հարցն է։ Հասարակությունը պետք է ամբողջովին ոտքի կանգնի, ես կարծում եմ, եւ ոտքի կանգնած են։ Եվ մենք միակ նպատակ այս վիճակից դուրս գալուց դա պարզապես ռոպե առաջ ազատվել վարչապետից, ունենալ հետագայում խելացի իմաստուն պետական գործիչ, որ կարողանա պարզապես ոտի կանգնեցնել երկիրը, թեև ամբողջ բնագավառները փլուզված են եւ բավականին քրտաջան աշխատանք է պետք, որպեսզի մենք նորից կարողանանք ոտքի կանգնել։ Հասարակությունը ոտքի է կանգնել, բայց հասարակության մեջ շատ են անտարբերները հիմա այս առումով, ինչ պիտի անել, որ սթափվեն, որ հասկանան ինչ է կատարվում։ Ես չեմ կարծում, որ անտարբերները, պարզապես շատերը բավականին ծանր դեպրեսիոն վիճակի մեջ են, որ գուցե եւ դուրս չեն գալիս այստեղ, չեն պայքարում այստեղ, բայց պայքարում են իրանց տանից եւ ընդհանրապես պայքարում են։ Կան մարդիկ, որոնք չեն գալիս ցույցերի, բայց դա չի նշանակում, որ իրենք անտարբեր են։ Կան անտարբեր հատվածներ, բայց ես կարծում եմ, որ քիչ են։ Ես այդ հույսն ունեմ, որ քիչ են։ Մշակութային գործիչները ինչ անելիքներ ունեն եւ պետք է շարունակական մշակութային գործիչները ժամանակահատված անհետ կորածների հետ կապված էին ակցիաներ իրականացնում, հետո շարժումը մարեց։ Հիմա ինչ անելիք ունեն մշակութային գործիչները։ Ընդհանրապես գալ այստեղ պայքարել։ Ես կարծում եմ, որ հիմա անելիքներ ունեն ուժայինները, ոչ մշակութային գործիչները, դե մշակութային գործիչները պայքարում են։ Պայքարում են այնպես, ինչպես որ իրենք կարողանում են։ Բայց մենք ամեն դեպքում չենք տերում տեսնում մշակութային գործիչների այսպես համատարած դատապարտում ներկայիս իշխանությունների գործելավոճի։ Հա, շատերը օրինակ լուրը են, շատերը դեռ չեն էլ կողմնորոշվել, հայա, չեյա, ասենք, խառնում ենք, չխառնում, բա որ այսօր խառնում ենք, վաղ ուրիշ բան դուրս գա։ Ես կարող եմ խոսել միայն իմ անունից, չեմ կարող խոսել մնացածի անուններից, բայց ես գիտեմ շատ մշակութային գործիչներ, որոնք տարապում են եւ որոնք նույն մեր վիճակի մեջ են։ Չեմ կարող ասել, դա իրենց հարցրեք։